Հարգելի գործընկերներ, մինչ զեկուցվող հարցերին անդրադառնալը, ուզում եմ ուրախությամբ արձանագրել, որ շատ կարևոր մի որոշում է կայացրել FIFA-ն և 2029 թվականին աշխարհի մինչև 20 տարեկանների ֆուտբոլի առաջնությունը տեղի կունենա Հայաստանում և Վրաստանում։ Ես ուզում եմ թե Վրաստանին, թե մեզ շնորհավորել այս հաջողության առիթով։ Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել Վրաստանի մեր գործընկերներին և անձամբ վարչապետ Կոբախիձեին այս հարցում արդյունավետ և սերտ գործակցության համար։ Կարծում եմ ակնհայտ է, որ սա մեծ իրադարձություն է մեր երկրի կյանքում և ֆուտբոլային, և բոլոր առումներով, և հիմա արդեն անցանք գործի։ Ինչպես պայմանավորվել ենք, մենք, կարծում եմ, պետք է նախ աշխատանքային խումբ, կազմ կոմիտե ձևավորենք այս տրամաբանության մեջ, փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի գլխավորությամբ, և նաև իհարկե երկու երկրների, ես չգիտեմ, պետք է քննարկել վրաց գործընկերների հետ համատեղ կազմ կոմիտեի անհրաժեշտ, և FIFA-ի մեր գործընկերների հետ է պետք քննարկել համատեղ կազմ կոմիտեի անհրաժեշտություն կա թե ոչ, բայց այնուամենայնիվ, որ որոշակի կոորդինացիա պետք է աշխատանքների, այդ ակնհայտ է։ Իհարկե նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել երկու երկրների ֆեդերացիաներին, որոնք այս ընթացքում շատ սերտ աշխատել են և ջանքեր են գործադրել, որպեսզի այս իրադարձությունը տեղի ունենա։ Ես հիշում եմ, երբ որ տարիներ առաջ ֆեդերացիաները մոտեցան մեզ, ինձ և Վրաստանի վարչապետին, և այդ գաղափարը առաջ քաշեցին, բնականաբար դա մեզ շատ ուրախացրեց, բայց մյուս կողմից դժվարանում էինք գնահատել, թե ինչքանով է դա իրատեսական, հիմա փաստը մնում է փաստ։ Տիկին Անդրեասյան, մենք գիտենք Հայաստանում քանի խաղ է տեղի ունենալու և որքան Իջևանում, որքան Վանաձորում և որքան Երևանում։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Այո, նախ թույլ տվեք ասել, որ սա իսկապես շատ մեծ իրադարձություն է, որովհետև ըստ էության մեծահասակների աշխարհի առաջնությունից հետո երկրորդ, իր նշանակությամբ երկրորդ կարևորագույն միջոցառումն է, ոչ ֆորմալ աշխարհի երիտասարդական առաջնություն է նաև անվանվում, և ակնկալվում է, որ այդ օրերին մենք կունենանք ավելի քան 100,000 երկրպագու, որոնք կայցելեն թիմերին խաղերը դիտելու։ Իհարկե, այս պահին դեռևս ծրագիրը նախնական է և հնարավոր է որոշ փոփոխությունների ենթարկվի, բայց մենք պլանավորում ենք, որ Երևանում կունենանք մինչև 20 խաղ և Վանաձորում և Իջևանում մինչև 10 խաղ և ըստ էության Կներեք, այսինքն 40 խաղ Հայաստանում է տեղի ունենալու։ 30, պարոն վարչապետ։ Վանաձորում և Իջևանում միասին մինչև 10 խաղ և Երևանում մինչև 20 Ամեն դեպքում 30-ն էլ շատ մեծ թիվ է։ Ես տենց չէի Դե մենք, այո։ Ըստ ամենայնի, մինչև 20 տարեկաններին ուրիշ խմբ ավելի մեծ է։ Այո, իր ընթացակարգը, ծրագիրը բնականաբար դեռ կհստակեցվի, բայց նախատեսվում է, որ ամենայն հավանականությամբ մենք խոսում ենք 29 թվականի սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսների մասին, այսինքն շատ մեծածավալ մի իրադարձություն է տեղի ունենալու, որին պետք է պատշաճ պատրաստվել և պարոն վարչապետ, ուզում եմ հիշեցնել, որ նախորդող տարում կառավարությունը արդեն մի շարք որոշումներ կայացրել է ստադիոնների մասով։ Մենք մասնավորապես հիմա գտնվում ենք Վանաձորի ստադիոնի վերակառուցման փուլում, որը պետք է լինի UEFA-ի 4-րդ կատեգորիայի ստադիոն, ընդունելով նվազագույնը 10,000, հիմա մինչև 12,000 հանդիսատես ընդունելու հնարավորություն ենք ունենալու վերակառուցման արդյունքում, և մենք նախորդ տարի նաև որոշում ենք կայացրել Իջևանում նոր ստադիոնի կառուցման մասով, որը նույնպես կլինի UEFA-ի 4-րդ դասի ստադիոն, և արդեն իսկ հողի հետ կապված աշխատանքները մարզպետարանի հետ միասին ավարտել ենք, և ունենք նաև ստադիոնի կառուցման առաջարկը, որը առաջիկայում կբերենք կառավարության քննարկմանը, այսինքն աշխատանքները ինտենսիվ ընթացել են նախորդող փուլում, հիմա էլ համակարգված միասին կաշխատենք, որպեսզի պատշաճ պատրաստվենք։ Շատ լավ, իհարկե, Վանաձորի եւ Երևանի դեպքում ինձ համար պարզ է, մենք ինչպես ենք գործելու։ Ճիշտն ասած, Իջևանի մասով որոշակի լարվածություն կար եւ կա, որովհետեւ այնտեղ զրոյից ստադիոն պիտի կառուցվի, բայց ես ուրախությամբ տեղեկացա, որ կան ընկերություններ, որոնք ոչ միայն պարտավորվում են, որ կարճ ժամանակում որոշակի նախագծով կկառուցեն ստադիոն, այլև իրենք արդեն այդպիսի փորձ ունեն, այսինքն այնպես չի, որ իրենք ասում են, այլ մենք գիտենք կոնկրետ տեղերում, որ իրենք կոնկրետ ժամկետներում իրականացրել են, եւ սա շատ լավ նորություն է։ Պարոն Խաչատրյան, մենք պետք է այս պահից սկսած որոշումներ կայացրենք, որովհետեւ, այսինքն, երկար-բարակ քննարկումների կարիք չունենք, մանավանդ որ երկար-բարակ քննարկումները արել ենք, որովհետև ամեն փուլի հետ մեզ ազդակները եկել են, որ ոնց որ թե դրական հունով են ընթանում պրոցեսները եւ այլն, եւ այդ տրամաբանությամբ մենք կշարունակենք առաջ շարժվել, բայց հիմա այստեղ ի՞նչն է կարեւոր։ Կառավարությունը, այո, պետք է պատրաստվի, պատրաստվում է եւ կպատրաստվի, բայց այստեղ մենակ կառավարության խնդիրը չի։ Մասնավոր հատվածը 100,000 զբոսաշրջիկ, հարգելի գործընկերներ, մենք վստահ չեմ, թե մենք երբևէ նույն ժամանակը 2 ամսում այդքան մեծ թիվ ենք ընդունել ենք, եւ պետքա հյուրանոցային ոլորտի այն ներդրումները, որոնք ընթացքի մեջ են, մտածում են, պետքա իրանց քաջալերել։ Երկրորդը, սննդի, հանրային սննդի ոլորտում կան, էլի պետքա հասկանալ, որովհետև այդքան մարդիկ մտնեն, ասենք, ենթադրենք, Իջևան, կարող է սնունդը վերջանա տեղի մի օրում, որովհետև այդքան առևտուր, այդքան բան, այդքան երկրպագու եւ այլն, այսինքն պետքա տեղեր լինեն, եւ սա նաեւ մեր քաղաքների, այդ թվում Վանաձորի ստադիոնի շրջակայքում աշխատանքներ ունենք անելու, որովհետև այնտեղ մոտեցող ճանապարհները բավականին նեղ են, շենքերի արանքով են եւ այլն, այսինքն բազմաթիվ հարցեր կան։ Ինձ թվում է, որ այս խնդրի հետ կապված, պարոն Խաչատրյան, նաեւ մեր տեղական մասշտաբի ներդրումային ֆորումի նման մի բան է պետք անել, նկատի ունեմ աշխատանքային մակարդակի, որպեսզի հասկանանք, որտեղ ինչ ներդրումներ կան, եւ շատ լավ լուրն այն է, որ մենք նաեւ վերջին այցերի ընթացքում, երբ որ մենք Բերդ խոշորացված համայնք գնացինք, Նոյեմբերյան խոշորացված համայնք գնացինք, այդտեղ նաև մենք պետքա ինչ որ քննարկում ենք զբոսաշրջային հոսքերի համար։ Ես համոզված եմ, բոլոր այդ մարդիկ, ով, եթե մենք զբոսաշրջային հոսքերը ճիշտ ուղղորդենք, նրանք էլի կվերադառնան հաստատ եւ հաստատ ուրիշներին էլ խորհուրդ կտան, որ գնացեք անպայման Հայաստանը տեսեք։ Նկատի ունեմ ֆուտբոլ իրադարձությունը, բուն իրադարձությունը ֆուտբոլային է, բայց այստեղ հարակից շատ շատ մեծ էֆեկտների սպասում մենք պետք է ունենանք եւ պետք է ամեն ինչ անենք, որ ենթակառուցվածքը համապատասխան լինի, որպեսզի մաքսիմալ մեր տնտեսությունը, մեր հանրությունը, մեր բիզնեսը օգուտ ստանա։ Համեցեք, տիկին Անդրեաս։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Այստեղ դուք շատ ճիշտ եք, մեծ ծավալի աշխատանք կա թե մասնավորի կողմից, թե մեր կողմից։ Պետք է ասեմ, որ այս որոշումից հետո մենք ակնկալում ենք, որ առաջիկայում այց կլինի Հայաստան եւ մենք նաեւ կստանանք առաջիկա անելիքների ճանապարհային քարտեզ FIFA-ի մեր գործընկերներից, ու այստեղ կարևոր է լինելու նաև մեր տարբեր գերատեսչությունների ներգրավվածությունը, որովհետև մենք խոսում ենք ոչ միայն զբոսաշրջիկների մասին, մենք խոսում ենք նաև շատ մեծ ծավալի անձնակազմի ժամանակավոր Հայաստանում գործունեություն ծավալելու մասին առաջնության կազմակերպման ընթացքում, որը նախատեսում է հատուկ ընթացակարգեր, կարգավորումներ, եւ այստեղ կարիք է լինելու մեր տարբեր գերատեսչությունների ներգրավվածությունը, նաև լրացուցիչ, այդ թվում գուցե օրենսդրական որոշ կարգավորումների կարիք ունենանք, բայց վստահաբար այդ աշխատանքը միասին պլանավորված կարող ենք իրականացնել։ Եւ կուզեմ նաև ընդգծել, որ ինչ վերաբերում է ենթակառուցվածքներին, դուք նշեցիք ճանապարհների հարցը, ստադիոններին մոտեցող մնացած անհրաժեշտ ենթակառուցվածքների հարցը։ Մենք քանի որ աշխատում ենք փորձառու միջազգային կազմակերպությունների հետ, նույն Վանաձորի օրինակով կարող եմ ձեզ ասել, որ հիմա նախագծման պրոցեսում այդ բոլոր հարցերը նախագծերը արդեն դրված են, այսինքն որոնք պիտի լինեն ճանապարհները, որ ուղղություններով, հաշվի առնելով միջազգային ստանդարտները եւ բոլոր այն կարգավորումները, որոնք պետք է ապահովել մարդկային նման հոսքի առկայության պարագայում, եւ սա զուգահեռ նախագծմանը արդեն մենք թե մարզպետի հետ ենք նաեւ քննարկումներ ունեցել եւ կարծում եմ, որ համապատասխան լուծումները, օրինակ Վանաձորի դեպքում արդեն գծագրված են, Իջևանի պարագայում էլ արդեն կան առաջարկները։